Բարև ձեզ, թուղթի թումե կորայգի ստերատվականի հերթական թողարկումը հիմնական թեմաների նախցանոթացեք համարոտ տեսաշարով։ 600 գրակոց հայկական դիրքերի ուղղությամբ անցնող գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին իրավիճակը կայուն է։ Ընդունելություն Արցախի նախագահական նստավայրում Բակո Սահակյանն ընդունել է Հայաստանի զինվորական դատախազին։ Հայկական բանակը գերազանց կատարում է իր վրա դրված պարտականությունները, Սերյան Օխանյանը մայր բուհում հանդիպել է համասահանի ներկայացուցիչների հետ։ Գյումրին շուտով կունենա նոր հատակագիծ, մշակվում է տնակային թաղամասերի ձերբազատված տարածքների զարգացման ծրագիրը։ Քաղաքական վերադասավորումների արդյունքում ով կղեկավարի Շիրակի մարզը, հանրապետական կուսակցության պատգամավոր Սուկիա Սավետիսյանի կարծիքը։ 2015 թվականի տարեկան գործնեության հաշվետվությամբ այսօր կայացել է Գյումրու մանկավարժական ինստիտուտի կառավարման խորհրդի նիստը։ Այս տարվա հունվարին զվարթոց օդանավակայանով Հայաստանից մեկնողների թիվը ավելին է եղել, քան ժամանողներին է Հայաստանի քաղավիացիայի գլխավոր վարչության հրապարակած տվյալները։ Ռուսաստանի դաշնության դռները փակ են, թե բաց հայ միգրանտների համար։ Հայաստանի միգրացիոն ծառայությունը փորձում է կարգավորել Ռուսաստան մուտքի արգելքների խնդիրները։ Այսօր Գյումրիում անցկացվել է հանրապետական առարկայական օլիմպիադայի տարածքային փուլը անգլերեն, ֆրանսերեն և գերմաներեն առարկաներից։ Երկար տարիների դադարից հետո Նկարիչների միության Գյումրու մասնաճյուղը համալրվել է 13 երիտասարդ անդամներով, միջոցառմանը ներկա է գտնվել նաև Շիրակի մարզպետը։ Ակտիվություն դեռ չկա, հույսերը սակայն մեծ են։ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնի ներկայացուցիչները խոստանում են հագեցած թատերական տարին։ Այսօր լրացավ բանաստեղծ Վահան Տերյանի 131-ամյակը, բանաստեղծի անցած ուղին անդրադարձել է Սամվել Հունանյանը։ Թուրք-սիրիական սահմանին փախստականների վիճակի և եվրոպական պետությունների վերաբերմունքի մասին այսօր քննարկել են Գերմանիայի կանցլերն ու Թուրքիայի նախագահը։ Այժմ առավել մանրամասն, փետրվարի 8-ին և լույսին գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր դրամաչափի հրացական զինատեսակներից հայդիրկապահների ուղղությամբ արձակել է շուրջ 600 գրակոց։ Ինչպես տեղեկացնում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը, Պաշտպանական բանակի առաջապահ զորամասերը տիրապետում են օպերատիվ մարտավարական իրադրության առաջնային գծում և շարունակում վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանն այսօր ընդունել է Հայաստանի Հանրապետության զինվորական դատախազ գլխավոր դատախազի տեղակալ Արտավազդ Հարությունյանին։ Այս մասին տեղեկացնում է Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունը։ Հանդիպմանը, որին ներկա էր Արցախի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Մոսեյանը, քննարկվել են երկու հայկական հանրապետությունների համանուն գերատեսչությունների միջև փոխգործակցության առնչվող մի շարք հարցեր։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ռազմական լուծում չունի, այս մասին այսօր Երևանում Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի հետ համատեղ մամուլի ասուլիսին ասել է Շվեդիայի արտգործնախարարը։ Ինչպես նշել է, նա պետք է անել ամեն բան հակամարտության սրումից խուսափելու համար, նրա խոսքով անհրաժեշտ է ջանքեր գործադրել Յակոմիսկի խմբի հովանու ներքո լուծում գտնելու համար։ Կողմերին կոչ են կանում աշխատել հակամարտության խաղաղ լուծման ուղղությամբ, ասել է նախարարը։ Երևանի Պետական համալսարանում Հայաստանի Պաշտպանության նախարար Սերյան Օհանյանը այսօր հանդիպել է համալսարանի պրոֆեսորադասախոսական կազմի ներկայացուցիչների և ուսանողների հետ։ Նախարարը կարևորել է նման հանդիպումների անցկացումը և նշել, որ բանակի դերակատարությունը անվտանգության համակարգի ձևավորման մեջ առաջնային է։ Նախարարը նշել է, որ բանակը ապացուցում է իր անընդհատ կատարելագործվելու ունակությունը և իր առաջ դրված խնդիրը կատարում բարձր մակարդակով։ Հանդիպման ընթացքում նախարարը խոսել է նաև ռուսական 100-երկրորդ ռազմաբազայի մասին, նշելով, որ ռազմաբազայի համագործակցում ենք, ռազմաբազան մտնում է Միացյալ Զորախմբի կազմի մեջ, մեր համագործակցության շրջանակներում մենք անընդհատ աշխատանքներ ենք տանում, պատասխանելով այն հարցին, թե Գյումրիի 102-րդ ռազմաբազայի զինվորները արդեն երկրորդ անգամ ահաբեկում են գյումրեցիներին, արդյոք կարգ ու կանոն հաստատելու ուղղությամբ աշխատանքներ անելու են, ավելացրել է, որ աշխատանքներ են տանում նաև տեղի բնակչության հետ կապի ամրապնդման առումով։ Եթե լինում են խախտումներ, այդ խախտումները պետք է իրենց պատասխանը ստանան։ Հրամանատարական կազմում տեղ ունեցած փոփոխությունները նաև կատարվել են դրա համար, որ դերևս գոյություն ունեցող ITP թերությունները վերացվեն, եզրափակել է Օհանյանը։ Ժամկետային զինծառայող 19-ամյա Ազիզ Բակոյանը ինքնակամ լքել է Տավուշի մարզի Դիլիջան քաղաքում տեղակայված զորամասերից մեկը։ Լուր նորագի ստրատվականի հետ ունեցած հեռախոսազրույցի ընթացքում հաստատել է նաև Հայաստանի Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Արծուն Հովանիսյանը։ Ըստ նրա, Բակոյանը, երբ լքել է զորամասը, դրանից 3 ժամ հետո ռազմական ոստիկանության համապատասխան ստորաբաժանումները ծավալել են որոնողական աշխատանքներ, որոնք, սակայն, մինչ օրս անարդյունավետ են։
Դեր ամսի 6-ի երեկոյան, երբ չի հայտնաբերվել զինվորը, զեկուցել է համապատասխան հրամանատարությունը, հրամանատարությունն էլ ռազմական ոստիկանության, ռազմական ոստիկանությունը իրեն սահմանված իրավասություններով իրականացնում է փնտրողական աշխատանքները։ Նա որոշակի ժամկետ, ժամկետը նրանց դեպի չեն հայտնաբերում, տերյունանում քրական գործի հարություն։ Բայց այս արտառոց բան պետք չի սարքել, որովհետև զինված ուժերում ոչ հաճախ, բայց երբեմն լինում են դեպքեր, որ զինվորները ինքնակամ լքում են զորամասը, շատները վերադառնում են մինչև այդ 5-6-օրյա ժամկետը քրեական գործի ուրեմն հարուցման, որոշները թե ինչ ինչ պատճառով չեն վերադառնում եւ հարուցում են քրեական գործ։ Փետրվարի 7-ին Գյումրիում կատարված ավազակային հարձակման դեպքի հետ կապված նշված հանցագործությունը կատարելու կասկածանքով բերման ենթարկվել եւ նախաքննական մարմինին է ներկայացվել Գյումրու բնակիչ 1986 թվականին ծնված Կարեն Կարապետյանը։ Օրագիծ դրատվականի հարցմանի պատասխան Շիրակի մարզի դատախազ Ռաֆի Ասլանյանն ասել է, որ Կարապետյանը տվել է ինքնախոստովանական ցուցմունք, տարվել է դեպքի վայր եւ նկարագրել իր կողմից կատարված արարքը։ Հարուցված է քրեական գործ, իրականացվում են քնչական անհրաժեշտ գործողություններ կատարվածի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Վերջին օրերին շատ է խոսվում քաղաքական վերադասավորումների մասին, որոնց արդյունքում մասնավորապես Շիրակի մարզում տեղի են ունենալու կադրային փոփոխություններ։ Ով կամ քաղաքական որ ուժի ներկայացուցիչն է նշանակվելու Շիրակի մարզպետի պաշտոնում։ Շրջանառվող վարկածները տարբեր են։ Հանրապետական կուսակցության ներկայացուցիչ ազգային ժողովի պատգամավոր Սուքիա Սավետիսյանի կարծիքով դրանք ընդհանրը խոսակցություններ են, ըստ նրա կանխատեսումներ անելը դեռ վաղ է, պարզապես մի քիչ համբերել է պետք, սպասվող փոփոխությունները հայտնի կդառնան շուտով։ Երբ որ խոսում է մարզբեդի փոփոխության մասին, ապա պետք է անկեղծ լինենք, որ շատ անընդհատ փոփոխությունները, չեմ կարծում, որ միշտ իրենց դրական արդյունքն են տվել, առավելիս եւս որ մեր մարզում մենք այսօր ունենք շատ կայուն ու համախմբված թիմ մարզբեդի հետ միասին, եւ մենք կարողանում ենք այն խնդիրները, որ մեր մարզում ունենք, համատեղ մարզբեդ, համայնքների ղեկավարներ, ազգային ժողովի պատգամավորներ համատեղ գուցել։ Իհարկե, եթե նման խնդիր առաջանա, ապա էլի ամենակարևոր խնդիրն է լինում մարդու տեսակի, որը կարողանա իր աշխատանքով, իր մարդկային վերաբերմունքով կարողանա այն խնդիրները, որ մենք ունենք, այդ խնդիրները փորձենք նորից համատեղ առաջ տանենք եւ այն, ինչ արդեն ձեռք ենք բերել, փորձենք այդ ձեռքբերածը ավելի ավելացնել։ Շիրակի մարզպետ Ֆելիքս Սոլակյանը վերընտրվել է։ Նա այս տարի ևս կնախագահի Գյումրու Միքայել Նալբանդյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի կառավարման խորհուրդ է։ 2015 թվականի գործնեությունն այսօր ամփոփել է տարեկան հաշվետվությամբ։ Նիստի օրակարգային առաջին հարցը վերաբերում էր կառավարման խորհրդի նախագահի ընտրությանը։ Խորհրդի անդամները միաձայն առանց տարաձայնության նախագահ վերընտրեցին Շիրակի մարզպետ Ֆելիքս Սոլակյանին։ Ես պետք է բացակայեմ, Երևան պետք է գնամ, այնտեղ հանդիպում կայքը հանդիպման ապացնեմ, ինչ ժամը չի տարվում, ինչ եմ կարողանում։ Վերընտրված նախագահը զբաղվածության պատճառով չկարողացավ մասնակցել նիստին եւ ներողություն խնդրելով լքեց դահլիճը, որից հետո բուհի ղեկավարը ներկայացրեց հաշվետու տարում կատարված աշխատանքները։ Ըստ ռեկտոր Վարդևան Գրիգորյանի, մանկավարժական ինստիտուտը հավատարի մնալով իր առաքելությանը 2015 թվականին ծավալած գործունեությամբ լուծել է որոշակի թիրախային խնդիրներ։ Մասնավորապես իրականացնել որակի մշակույթի ձևավորման ուղված քայլեր, ապահովելով հարաբերող միջավայրին ժամանակակից աշխատաշուկայի պահանջներին համապատասխան փոխանձելի գիտելիքների եւ հմտությունների ունեցող շրջանավարտների թողարկում։ Ինչպես նախորդ տարիներին, 2015 թվականին ևս բուհի կառավարման գործընթացը միտված է եղել ուսումնական եւ գիտական հանրույթներին մատուցվող ծառայությունների բարելավմանը, ինչպես նաեւ նպաստել ուսանողներին դրվող որակավորման աստիճանի մրցունակությանն ու թափանցիկության ապահովմանը։ Մասնագիտական կրթական ծրագրերի պահանջներին համահունչ եւ առարգայական նկարագրերի համապատասխան ստեղծվել են 1614 էլեկտրոնային դասախոսությունների փաթեթներ, որոնք հասանելի են ուսանողներին ԿՊՄ-ի պաշտոնական կայքի միջոցով։ Ձեռքբերումներին զուգահեռ նշվեց, որ վերջին տարիներին բուհում նվազել է ուսանողների թիվը։ Ներկա պահին ինստիտուտում սովորում է 2630 ուսանող։ Սրա կողքին կարևորվեց այն, որ աշխատաշուկայում միշտ էլ առաջնակարգ դիրքեր են զբաղեցնում այս բուհի շրջանավարտները։ Բոլորս շատ լավ գիտենք, որ Շիրակի մարզի հանրակրթական դպրոցների 90%-ը համալրվում են
նույնիսկ ավելի բարձր տոկոս համալրվում են Գյումրու Պետական Մանկաճական Ինստիտուտի շրջանավարտներով։ Արդյոք այսօր էլ բուհի շրջանավարտները կարողանում են մարզում համապատասխան աշխատանք գտնել, պատասխանը հուսադրող չէր։ Մեր հիմնական գործատունները դա դպրոցներն են հիմնականում, քանի որ գերակշռող մասնագիտությունները մանկավարժական մասնագիտություններ են, իսկ շատ լավ գիտեք, դպրոցներում տեղեր պետք է ազատվեն, որ կարողանան այդ երեխաները անցնել։ Այս ամենով հանդերձ ներկաները հույս հայտնեցին, որ բուհը հավատարիմ մնալով իր սկզբունքներին առաջիկայում կլուծի իր առջև ծակած բոլոր խնդիրները։ Մարին Եթերբենյան, Հովանես Խաչատրյան, Օրագից։ 2016 թվականի հունվարին Զվարթնոց օդանավակայանում Հայաստանից մեկնողների թիվն ավելին է եղել, քան ժամանողներին է։ Հայաստանի քաղավիացիայի գլխավոր վարչությունը տեղեկացնում է, որ 2016 թվականի հունվարին Զվարթնոց միջազգային օդանավակայանը փոխադրել է 137,303 ուղևոր 2015 թվականի նույն ժամանակահատվածի 131,916 ուղևորի համեմատ։ Նույն ժամանակահատվածում Հայաստանը ժամանել 65,745 մարդ 2015 թվականի 63,546 դիմաց, իսկ հունվարին մեկնել է 71,558 մարդ, ինչը նախորդ տարվա հունվարի համեմատ 3,188-ով ավելին է։ Հայաստանի միգրացիոն պետական ծառայությունը 2015 թվականին ընդունել է 7,843 դիմում այն քաղաքացիներից, ովքեր իրենց թույլ տված խախտումների պատճառով ունեցել են Ռուսաստան մուտք գործելու արգելանք։ Այս մասին հայտարարել է միգրացիոն պետական ծառայության պետ Գագիկ Գեգանյանը։ Նրա խոսքով ստացված դիմումների մեծ մասը 7,826-ը արդեն ներկայացվել է Ռուսաստանի Դաշնություն։ Դրանցից 7,262-ի վերաբերյալ պատասխան է ստացվել։ Թեմային անդրադարձել է մեր աշխատակիցը։ 2014 թվականին Շիրակի մարզպետարանի հասարակայնության և տեղեկատվության հետ կապերի բաժինը Ռուսաստանի Դաշնություն մեկնելու խնդիրներ ունեցողներից 2,800 դիմում է ստացել, դրանցից մոտ 500-ը կրկնվող դիմումներ են եղել, դրական պատասխան ստացել է 1099-ը։ Ռուսաստանի Դաշնություն միգրացիոն ծառայության կողմից մուտքի արգելք ունեցող 779 քաղաքացու դիմում մերժում է ստացել։ Ըստ Սամվել Գրիգորյանի, նախորդ տարվա այս նույն ժամանակահատվածի համեմատությամբ ցուցանիշը էականորեն նվազել է։ Չեմ ասի, որ շատ շահագրգռվածություն կա եւ անտարբերություն կա, բայց ասենք պարբերաբար եկողներ կան, մարդիկ, ովքեր կան ընտանիքներ, ով բաժանվել են, այս է խնդիր, ասենք այնտեղ մնացել են ընտանիքի մի մասը, բարձր նրանց շահագրգռվածություն շատ է։ Մուտքի արգելափակման պատճառներ, ինչպես ստացված դիմումների մեծ մասն է վկայում, հիմնականում կապված են Դաշնությունում աշխատանքային պայմանագրերի սխալ կամ թերի կնքման հետ։ Մեր քաղաքացիների մոտ անհասկանալի է, իհարկե իրենք հիմնավորումը տալիս են, որ գործատուների մեղքով է, այսինքն գործատուն խոստանում է ճիշտ պայմանագիր կնքել, ճիշտ գործարք կատարել, բայց արդյունքում պարզվում է, որ այս մարդկանց մեղմացած խաբել են։ Սամվել Գրիգորյանը նշում է, որ եթե կա պայմանագիր գործատուի և աշխատողի միջև օրենքի սահմաններում, ապա այստեղ խախտման մասին խոսք լինել չի կարող, սակայն արդյունքներն այլ պատկեր են արձանագրում։ Գուցե ինքը այլ խնդիր ունի, ասենք տուգանք ունի, պանոնի, որը բազմիցս ասել ենք, որ տուգանքը ևս նույնիսկ ամենաչնչին գումարային տուգանքը հիմք է արգելափակման համար։ Իրենք դա չեն ասում կամ թաքցնում են որոշ տեղեկություններ։ Հովանեսը գյումրեցի է, Ռուսաստանի Դաշնություն հյուր է գնացել ու ըստ իրեն անօրինական կերպով մուտքի արգելք ստացել։ Իսկ կան մնացած բանձի մնացածը խաբել են, ոսկ էսին տեպորտիս բարը, դիկ արդեն ոսկ ենձի շուրտ տակ պապկ պարսին են գրխիս տակը։ Անկախ հոտար հողում ծակած խնդիրներից հաշվի չառնելով նույնիսկ հանգամանքը, որ ռուսական ռուբլին էականորեն արժեզրկվել է, մեր համակարգացիներ շարունակում են մեկնել արտագնա աշխատանքի, ասում են հայրենիքում ստացած գումարն անհամեմատ նվազ է դրսում աշխատած գումարի համեմատությամբ։ Կիմայ Եղշացյան, Արման Գասպարյան, Օրագից։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ օրագի սրատվականի երկրորդ հատվածին համարոտ տեսաշարով։ Գյումրին շուտով կունենա նոր հատակագից, մշակվում է տնակային թաղամասերի ձերբազարված տարածքների զարգացման ծրագիրը։ Այսօր Գյումրիում անցկացվել է հանրապետական առարկայական օլիմպիադայի տարածքային փուլը անգլերեն, ֆրանսերեն և գերմաներեն առարկաներից։ Երկար տարիների դադարից հետո Նկարիչների միության Գյումրու մասնաճյուղը համալրվել է 13 երիտասարդ անդամներով, միջոցառմանը ներկայ է գտնվել նաև Շիրակի մարզպետը։ Ակտիվություն դեռ չկա, հույսերը սակայն մեծ են, Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնի ներկայացուցիչները խոստանում են հակեցած թատերական տարին։ Այսօր լրացավ բանաստեղծ Վահան Տերյանի 131-ամյակը, բանաստեղծի անցած ուղին անդրադարձել է Սամվել Հունանյանը։
թուրք-սիրիական սահմանին փախստականների վիճակի եւ եվրոպական պետությունների վերաբերմունքի մասին այսօր քննարկել են Գերմանիայի կանցլեր ու Թուրքիայի նախագահը։ Եթերում օրագիծն է, քաղաքաշինական նորմերին չհակասող տարածներում գտնվող տնակների սեփականաշնորման եւ կառուցապատման հնարավորություն կանաչ տարածքների առանձնացում։ Կազմվում է Գյումրու նոր հատակագիծ, Գյումրու զարգացման նոր հերանկարներով։ Գոտիավորման կազմվող նախագծի համաձայն յուրաքանչյուր կառուցվող բնակելի տան համար կտրամադրվի 20 մետր քառակուսի կանաչ տարածք։ Տնակների եւ ինքնակամ կառուցված շինությունների սեփականաշնորման գործընթացը սկսված է, երբ եւ ինչ պայմաններում քաղաքացին իրավունք ունի օգտվել այդ հնարավորությունից, թեմային անդրադարձել է Յուլիա Գրիգորյանը։ Փաստաթղթերը չպահպանած անհատական բնակելի տների կարգավիճակի մասին 2009 թվականի կառավարության որոշումը հիմք ընդունելով Գյումրու քաղաքապետարանը սկսել է քարապատ տնակների սեփականաշնորման գործընթացը։ Անօթևան այն քաղաքացիներն, ում հանդեպ պետությունը որևէ պարտավորություն չունի, կարող են տնակը սեփականաշնորել, եթե այն իշտ տեղովու դիրքով չի հակասում քաղաքաշինական նորմերին։ Եվ այդ տարածները մենք փոխում ենք հողի կատեգորիան, փոխում ենք եւ ճանապարհային ցանցը քաղաքի տվյալ հատվածների, ոչ ամբողջությամբ տվյալ հատվածների քաղաքային ցանցը, եւ բոլոր առումներով հնարավորություններ են ստեղծում, որովհետեւ դրանք դառնան օրինական, նախ լուծվի քաղաքաշինական խնդիր, երկրորդը լուծվի մարդկանց անօտեւանության խնդիր, կլուծվի երրորդ հերթին էլ մարդիկ իրենց ունեցածի տերը կկանգնեն։ Քաղաքապետարանից այդ փաթեթը վերցրել ենք սեփականաշնորման փաթեթը, տվել ենք կատաստերին։ Հիմա կատաստերը այդ գործերով է զբաղված։ Հիմա երբ որ մենք այս ծրագիրը իրականացնում ենք, այսինքն այն տները, որոնք որ նորմալ տներ են, մենք այդ տնագի հասցեավորումից անում ենք, տարածենք արդեն նորմալ հասցե, եւ արդեն աշխարհում ենք որպես կապիտալ շինություն։ Գյումրին առանց տնակների ծրագրի իրագործման համար թույլատրվում է ինքնակամ կառուցված կամ առանց փաստաթղթերի շինությունների հանդեպ ճանաչել սեփականության իրավունքը։ Քաղաքային իշխանության կողմից ստեղծվել է ներքին կանոնադրություն։ Դրանց մեծ մասը կառուցված են այնպիսի տարածքներում, հիմնականում կանաչ կոդիներ, ընդհանուր օգտագործման տարածքներ, որը ընդհանրապես թույլ չի տալիս սեփականաշնորհում կատարել ցանկացած պարագայում։ Այս խնդիրը եւս ունի լուծում դեռևս 2001 թվականին կազմված Գյումրու գլխավոր հատակագիծը փոփոխման անհրաժեշտություն ուներ։ Ինչպես նշում է քաղաքի գլխավոր ճարտարապետը, անցած 1-2 տարվա ընթացքում ստեղծվել է գոտիավորման նոր նախագիծ, քանի որ հինն այլևս չէր բավարարում քաղաքի զարգացման պահանջներին։ Խանդելը դա ճիշտ լուծում չէ, որովհետեւ մենք կառուցելու խնդիր ունի, քանդելու խնդիր չունի, դրա համար մենք դիմել ենք կառավարությանը։ Եվ արդեն սկսել են աշխատանքները, գլխավոր հատակագծում են փոփոխություններ կատարում։ Այդպես օտի սկախված ապրելը, ասենք, ուրիշ ձև է, բայց արդեն դու գիտես, որ հիմնական բնակարանը արդեն կառուցես, արդեն կարող ես կառուցել, քարապատել։ 40-ից ավել այդպիսի շինությունների նկատմամբ ճանաչել ենք սրանց սեփականության իրավունքը, մոտավորապես մեր աշխարհներով արդեն 200-ը արդեն կա նման բաներ հաշվառված, որոնք քննարկում ենք հարցերը։ Ինչպես հավաստիացնում է պաշտոնյան սեփականության իրավունքի համար, դեռևս շատերը կդիմեն, սակայն իրենք չեն սպասում դրան եւ իրականացնում են հաշվառում մոտավոր պատկերն ունենալու եւ գլխավոր հատակագծի դրույթները լրացնելու համար։ Յուլիա Գրիգորյան, Սամվել Պողոսյան, օրագիծ։ Շարունակում ենք լրատվությունը։ Այսօր Գյումրիում անցկացվել է Հանրապետական առարկայական օլիմպիադայի տարածքային փուլը անգլերեն, ֆրանսերեն և գերմաներեն առարկաներից։ Նախորդ տարիների համեմատության մասնակցության միջին ցուցանիշը պահպանվել է։ Կիմա Եղշատյանի անդրադարձը։ Հանձնաժողովականները վերջին ուղումներն են անում ճշտում կազմակերպչական որոշ հարցեր։ Հանրապետական առարկայական օլիմպիադայի տարածքային այս փուլին 287 աշակերտ է մասնակցում։ Պատասխանատուների վստահեցմամբ սա մասնակցության միջին ցուցանիշն է։ Եթե ձեզանից պահանջվում է գրել ճիշտ տարբերակը, գրում եք թիվ համապատասխան տարադիմածը։ Եթե ձեզանից պահանջվում է փոխել բառը, ձևափոխել, ուրեմն միայն բառ եք գրում։ Եթե ունեք կողմնորոշիչ ակուսակ, օգտվում եք ակուսակից, տեղադրում եք ակուսակը։ Հրահանգը տրված է թեստային առաջադրանքների լրացման ճիշտ ձևը բացատրված, մնում է օլիմպիականները գտնեն պատասխանները ու հաղթահարեն տարածքային փուլը։ Մասնակցում եմ գերմաներենի օլիմպիադային, հույս ունեմ, որ այս փուլը կկարողանամ հաղթահարել։ Ասում եմ անգլերեն առարկայից օլիմպիադա, դե միջին բարդության է։ Տարածքային փուլի հիմնականում այդքան էլ բարդ չի կազմվում։
Բիզնեսի լեզուն գրքին առաջատարն է։ Միայն 240 աշակերտ թեստային առաջադրանքները լրացնում է անգլերեն առարկայից։ Եթե երեխաներն ունեն նախասիրություն և օլիմպիական երեխաներ են, որոշակի խորացված գիտելիք ստուգելու համար են նախատեսված թեստերը։ Օլիմպիադան մեկ քայլ ավելին է, քան դպրոցական լավագույն աշակերտ, այսինքն աշակերտը կարող է լավագույնը իրեն դրսևորել դպրոցում, սակայն չլինել օլիմպիական աշակերտ։ Գերմաներենի նկատմամբ հետաքրքրությունը ճիշտ է, նույնը չէ, բայց մասնակցելի վստահեցմամբ կա որոշակի տեղաշարժ այս առարկայի որպես մասնակցություն ընտրության հարցում։ Գյումրիում դպրոցներում Գյումրի հիմնականում օտար լեզուն անգլերեն և ֆրանսերենն է, արտիկի տարածաշրջանում է ավելի շատ գերմաներենը որպես օտար լեզու, արտիկի տարածաշրջանում ենք շատ ավելի շատ աշակերտներ ունենք, մասնակից տարածաշրջանում է այսօր ընդեղ է տեղի ունենում, իսկ տարածքային փուլը Գյումրիում մենք ունենք 20 աշակերտ։ Թեստային առաջադրանքները մասնակիցների վստահեցմամբ կազմվել են դպրոցական ծրագրային դրույթներին համապատասխան, իսկ արդյունքների վերջնական ամփոփման մասին աշակերտներին սպասվածից վաղ կիրազեկ են, չչարաշահելով նրանց համբերությունը։ Կիմա Եղշարյան, Սամվել Պողոսյան, Օրագից։ Երկար տարիների դադարից հետո Նկարիչների միության Գյումրու մասնաճյուղը համալրվել է 13 երիտասարդ անդամներով։ Այսօր Գյումրու գեղագիտական ազգային կենտրոնում Հայաստանի Նկարիչների միության նախագահի ու Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը նրանց են հանձնել միության անդամատոմսերը, շնորհավորել երիտասարդ արվեստագետներին ու հաջողություններ մաղթել։ Գյումրու Նկարիչների միությունը ծերացումից փրկելու և Գյումրին 2016 թվականի երիտասարդական մայրաքաղաք ճանաչելու առիթով գյումրեցի 13 երիտասարդ Հայաստանի Նկարիչների միության անդամ դարձավ։ Գյումրու Գեղարվեստի ազգային կենտրոնում հանդիսավորությամբ երիտասարդներին հանձնվեցին անդամատոմսերը։ Դեռ նախորդ տարի անցկացված ցուցահանդեսի ժամանակ հենց Գյումրիում հանձնաժողով ընտրեց լավագույններին։ Մենք որոշեցինք Նկարիչների միությունում, որ Գյումրիի բաժանմունքը, որը ինչպես ասեցի, միշտ եղել է մեր հայլուն օրինակներից մեկը, ավելի ակտիվանա, ավելի աշխուժանա։ Եվ վերջի անգամ որոշումով մեր այնպես եղավ, որ տեղում ընտրվեցին Նկարիչների միության անդամների տեղակայությունները։ Կարծես թե գերխնդիր էր դարձել մեր Նկարիչների միությունը, մեր Գյումրու միությունը թարմացնելու տարիքային առումով, թարմացնելու այդ պրոցեսը անընդհատ ինձ կարծես թե մտահոգում էր։ Եվ մենք ձեռնամուխ եղանք, ես և իմ ընկերները, այսինքն մեր սերունդը, որպեսզի երիտասարդ նկարիչներին ոգևորենք և օգնենք, որպեսզի համալրեն Հայաստանի Նկարիչների միության շարքերը։ Հանձնաժողովի անդամները քննարկել գնահատել են երիտասարդ արվեստագետների աշխատանքները, որից հետո նրանց հնարավորություն է տրվել դառնալ նկարիչների ընտանիքի անդամ։ Անդամատոմսերը երիտասարդներին հանձնելուց հետո Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը համեմատեց խորհրդային տարիների և ներկայիս հնարավորությունները։ Իհարկե կա լիքը բաներ, որ չունեք դուք։ Ես քաղաքապետ հետ շատ հաճախ խոսել եմ այդ մասին, որը հարցեր տալիս, ասում եմ, ստացվում է թե չէ պատերս լայ հարցը։ Այո, ստացվելու է, ինել ասել, որ անպայման կլինի։ Եվ եթե դա է լինի, մենք ունենք դիտեր միանգին, որտեղ մենք ցուցադրենք մեր աշխատանքները։ Կարևոր սկզբունք է երիտասարդներիս համար ստեղծել Գյումրիում ավելի լայն համագործակցության օղակ, այսինքն ստեղծել ինստիտուցիոնալ մոտեցում, որն էլ հետագայում կփորձենք արդեն ներկայանալ նաև խմբակային աշխատանք, խմբակային աշխատանքներ։ Խրախուսական է ու մանավանդ երիտասարդների համար, որպես երիտասարդ արվեստագետ, կարևոր հանգամանք է։ Հուսամ մենք կարողանանք ինչ-որ մի լավ ներդրում ունենանք թե մեր քաղաքի համար, թե Շիրակի մարզի համար հատկապես։ Գյումրու Նկարիչների միության պատասխանատուն ասում է, միության անդամ դառնալը մեծ պատասխանատվություն է։ Նա առավել ուրախ է, որ կառույցի անդամների թիվն ավելացել է շնորհիվ երիտասարդ նկարիչների։ Մարիամ Խալացյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Գարունը Գյումրու նոր թանգարան կնվիրի։ Այն ներկապահին գործում է Շիրակի մարզի երկրապա կամավորականների միության կառույցի տարածքում։ Փոխանցել սերունդներին պատարիքներ ու հիշողություններ մեր ուրիշ հերոսներից, ձևավորել ռազմահայրենասիրական գաղափարներ, դաստիարակել հայրենասեր քաղաքացիներ։ Արցախյան հերոսամարտին նվիրված թանգարանի գլխավոր նպատակը սա է։ Վանքը, Զարթանգի ջրամբարը, այդ հատվածը, որտեղ թեժ մարտերն են ընդածել։
Արցախյան գոյամարտի թեժմարտերում բազմաթիվ հայորդիներ հենց այս վայրերում են ընկել։ Սարսախյան հերոսամարտին և պայքարի մասնակիցներին նվիրված թանգարանի այն անկյունը, որտեղ մակետի ձևով ներկայացված է Մարտակերտի շրջանից որոշակի հատված։ Թանգարանի ստեղծման գաղափարը ծնվել է երկրապա կամավորականների միության կառույցի հիմնական տարածք ունենալուց անմիջապես հետո։ Թանգարանի ստեղծման աշխատանքները սկսվել են դեռ այնցյալ տարի, ներկա պահին էլ շարունակվում են։ Իրականությունն ենք ուզում ներկայացնենք, ճիշտն ենք ուզում ներկայացնենք, այստեղ ցանկացած թե նկարի տեսքով, թե քարտեզի տեսքով, թե իրերի տեսքով, ուզում ենք, որ անպայման լինի իրենը, պատերազմինը։ Սա հարգանքի տուրք է այն տղաներին, այն անցած ճանապարհին, այն մեզոված ընկերներին, որոնք անցել են այդ ճանապարհ առաջին հերթին, սա ինչ-որ առումով փոքրիկ հուշաքար է, հուշատախտակ է։ Ցանկացած թանգարան ունի կրթական դաստիարակչական գործառույթ, իսկ նման ռազմահայրենասիրական թանգարաններն առավել ևս։ Սրանք շոշափելի և զգայական են դարձնում պատերազմի իրական պատկերը, առավել կարևորում այսօրվա խաղաղությունը և ամրապնդում հայրենասիրական ոգին։ Պատահական չէր, որ Արցախյան պատերազմի ժամանակ մենք ունեցանք սերունդ տղաների, որոնք գնացին ու անպայմանային հավատացեք բոլորի այդ ռազմահայրենասիրական դաստիարակության մեջ մի փոքրիկ լումա, մի փոքրիկ պատարի գեղել է այցից թանգարան։ Թանգարանում ներկայացված են Հայաստանի Հանրապետության, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային հերոսների լուսանկարները, պետական խորհրդանիշներ, ռազմական գործողությունների ընթացքում օգտագործված տեխնիկա, մարտական քարտեզներ։ Թանգարանային նմուշները ընթացքում կհամալրվեն պատերազմի մասնակիցների անձնական նամակներով և իրերով։ Պատանի երկրապաների համար գործելու է նաև Մոնտե Մելքոնյանի անվան լսարան, այն գրեթե ավարտուն տեսք ունի։ Այստեղ ունենք մենք շատ հետաքրքիր թե անգյուններ, թե լսարաններ, թե նաև պատանի երկրապահի համար նախատեսված, ինչու չէ նաև երիտասարդ երկրապահի, մեր այսօրվա մեր ազատամարտիկների, այսինքն երասերունդ երկրապահին նվիրված է մեր թանգարանը։ Թանգարանի ներսում նաև մատուռ է լինելու։ Շիրակի մարզի երկրապա կամավորականների միության կառույցի նախագահ Յուրա Ալեքսանյանը նշում է, որ համապատասխան թույլտվություն արդեն ունեն Շիրակի թեմի առաջնորդ Միկայել Եպիսկոպոս Աջապայանից։ Թանգարանի բացումը նախատեսվում է մայիսին։ Ալիս Հակոբյան, Հովհանես Խաչատրյան, Օրագից։ Ակտիվություն դեռ չկա, հույսերը սակայն մեծ են։ Գյումրու Վարդանաչեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի ներկայացուցիչները խոստանում են հագեցած թատերական տարի։ Այս պահին ամենամեծ ծրագիրը Շեքսպիրի լիրարկայի բեմադրումն է համարվում։ Առաջնախաղը նախատեսվում է մարտի վերջին։ Սրանով սակայն աճեմյանցները չեն սահմանափակվի։ Դրամատիկականի խնդիրներին անդրադարձել է Արման Գևորքյանը։ Խնդիրներ կան։ Թատրոնում դրանք միշտ եղել են և կլինեն, ասում է Գյումրու դրամատիկականի գլխավոր պրոդյուսեր Տիգրան Վիրաբյանը։ Նա նշում է, որ խնդիրներից վախենալ պետք չէ, անհրաժեշտ է հաղթահարել։ Խնդիրներ միշտ կան մեծամասշտաբ, բայց ուրախությամբ մեզ այսօր Գյումրու դրամատիկական թատրոնը կարողանում է ստեղծագործել, կարողանում է լինել քաղաքի մշակութային հիմնական զարգերակը և այս դժվար պայմաններին, սոցիալ-տնտեսական այս դժվար իրավիճակում թատրոնը կարողանում է շնչել ժամանակին համահունչ և անել ժամանակին համահունչ ներկայացումներ։ Նոր ներկայացումներ բացի լիրարկայից դեռ չկան, այն բեմադրվում է թատրոնի միջոցներով։ Հիմնական շեշտը այս շրջանում դրված է եղել դրամատիկականի 150-ամյակի միջոցառումների վրա։ Խնդիրներից մեկն էր, որ մեջուկով նշել, ես այդպես եմ կարծում, համենայն դեպս թատրոնի 150-ամյակը նշեցինք մշակույթի նախարարության աջակցությամբ։ Խնդիրը այն էր, որ թատրոնն ունենար այսօր նաև երիտասարդական բեմ, փոքր բեմ, որը լուծվեց, այսինքն մենք այսօր արդեն ունենք փոքր բեմ, Մհեր Մկրտչյանի անվան փոքր բեմ։ Հանդիսատեսը վերջին տարիների համեմատությամբ, չնայած տնտեսական պարտություններին, զարմանալիորեն ակտիվ է, դա ունի իր պատճառները, այն թատրոնի սկզբունքներից է գալիս։ Թատրոնը իր առաջ խնդիր է դրել, երբեք չիջնել այն աշճանի, ինչ ուզում է հանդիսատեսը։ Թատրոնը իր առաջ դրել է խնդիր իր հանդիսատեսի հետ մշտական, նաև իր շուրջ համախմբել այն հանդիսատեսին, որը ինչ-ինչ պատճառով հեռացել էր թատրոնից։ Լիրարկան պետք էր Գյումրու հանդիսատեսին, այս կարծիքին է թատրոնի գլխավորը ռեժիսոր Լյուդվիգ Հարությունյանը, ընտրված թեման ժամանակին համահունչ է։ Ես կարծում եմ, որ Գյումրին
դեռ կան հանդիսատեսներ, ովքեր որ մարդիկ, ովքեր որ թատրոնում տեսել են Շեքսպիր, իսկ մարդիկ կան, ովքեր չեն տեսել ու պետք էր այս թատրոնում, որովհետև իր դերասանական, այսինքն մեր ստեղծագործական խումբը ունակ էր Շեքսպիր ներկայացնելու, բայց չգիտես ինչի չէր բեմադրվում դա, երևի առիթ էր պետք։ Միանշանակ կարծում եմ, որ պետք էր ու միանշանակ հենց այդ գործը։ Թատրոնը նաև նոր նախագիծ է սկսել, որն իր ձևաչափի մեջ յուրատեսակը և կհետաքրքրի հայ հեռուստադիտողին։ Եվ այս տարի մեր հեռուստադիտողը անակնկալ կունենա, որովհետև թատրոնի մասին աֆորիզմներ կկարդան քաղաքի, մարզի տարբեր գերատեսչությունների ղեկավարները, և ուզում եմ խորին շնորհակալություն հայտնեմ այն մարդկանց, որոնք կտրվեցին իրենց աշխատանքից, կարևորեցին թատրոնը և եկան թատրոն նկարահանվեցին այդ հոլովակներում։ Թատրոնի ներկայացուցիչների խոսքերով հանդիսատեսին մնում է սպասել նոր և հետաքրքիր նախագծերի և նույն ժամանակ չմոռանալով մշտապես լինել թատրոնի կողքին և մնալ հավատարին։ Արման Գևորգյան, Արման Կասպարյան, Օրագիծ։ Այսօր բանաստեղծ Վահան Տերյանի ծննդյան օրն է, լրացավ բանաստեղծի 131 ամյակը։ Ընդամենը 35 տարեկան հասակում կյանքից հեռացած բանաստեղծը անջնջելի հետք է թողել հայ գրականության ուղեցրում։ Նրա գրական ժառանգությունը այսօր էլ բարձր է գնահատվում ինչպես գրականագետների, այնպես էլ նրա պոեզիայի երկրպագուների լայն շրջանում։ Թվականին Թիֆլիսում լույս տեսած Վահան Տերյանի առաջին բանաստեղծական ժողովածուն Մթնշաղի անորոշները մեծ արձագանք կտավ ընթերցողների սրտերում։ Ինչպես նշում են գրականագետները, մինչ այդ տակավին անհայտ բանաստեղծը մի օր արթնացավ հանրահայտ դարձած։ Նրա քանալերգությունը նոր շունչ բերեց իր հետ։ Բանասիրական գիտությունների դոկտոր Քակիկ Խաչիկյանը նշում է, որ 19-րդ տարի վերջի և 20-րդ տարի սկզբի մեր հայ դասական գրականության մեջ առանձնակի դեր է ունեցել Տերյանը։ Ընդգծեմ, որ նա ստեղծագործել է պաստորեն այն շրջանում, երբ գրում էին և լայն ճանաչման էին արժանացել Հովհաննես Թումանյանը, Ավետիք Իսահակյանը, Մեծ Արենցը, Վարուժանը, Սիամանթոն, բայց և այնպես Վահան Տերյանը այդ բոլոր բանաստեղծներից առանձնացավ իր ստեղծագործությունների քնարականության, հատկապես երիտասարդներին սրտամոտ լինելու շնորհիվ։ Տերյանը իր բանաստեղծություններում արտահայտում էր հայ նրբահոգի երիտասարդ մտավորականի ապրումները, զգացումները, հուզումները։ Նրա բանաստեղծությունները այսօր էլ հոգեհարազատ են ժամանակակից ընթերցողներին։ Տերյանի միջոցով մենք պետք է մեր թե պատանիներին, թե երիտասարդներին սովորեցնենք զգալ, գիտակցել, վերապրել մարդկային զգացմունքների այն բազմազանությունը, որոնք արտահայտել է Տերյանը իր ստեղծագործություններում։ Բանասիրական գիտությունների տեխնացու դոցենտ Անահիտ Հակոբյանը ասում է, թե Տերյանը մատյան չէ, նրա բանաստեղծությունները արտասանության և սոսկ բեմերից հնչելու նյութեր չեն, այլ դրանք մաշտու հոգևոր կյանքի բաղկացուցիչներն են։ Վահան Տերյանը ընկալել եմ առաջին հերթին տխրություն բանաստեղծությամբ, հետո կյանքի ընթացքում անընդհատ համալրվել է այդ սիրելի, թանկ, հոգեհարազատ բանաստեղծությունների շարքը։ Տերյանը հայտնի է ընթերցողին նաև հայրենասիրական թեմայով գրված բանաստեղծություններով, քանի որ ժամանակին քաղաքական գործունեություն է ծավալել և մեծ հույսեր է կապել բոլշևիկների հետ, այնուհետև խորը հիասթափություն է նրանց դիպել է հանձնել կուստոմսը։ Բանաստեղծը ըստ էության իր հայրենիքի ցանր վիճակը նկատի ունենալով հանդերձ բարձ է գնահատում մեր ժողովրդի անցած ճանապարհը։ Անահիտ Հակոբյանը դեռ շարունակում է հայտնագործել տերյանական այն ստեղծագործությունները, որոնք չբացահայտված էին մնում տարիներ շարունակ։ Այսօր հանկարծ հայտնաբերում եմ Վահան Տերյանի չարաճճի մի բանաստեղծություն, «Թողի երկիրն իմ հայրենի, անահ անցա արաբուհինդ ու զարմացա»։ Հենց սա է բանաստեղծության դյութանկի, կախարտանկի գաղտնիկը, որ դու անընդհատ հայտնագործողի պես տարիքի ընթացքում կարողանում ես երբեք չխզել կապերդ այդ բանաստեղծության հետ։ Կակիկ Խաչիկյանը համոզված է, որ Տերյանը ըստ էության հայրենասիրական թեմայով իր բանաստեղծություններով հոգու պատգամն է հղել մեր ժողովրդի բոլոր սերունդներին, անկախ նրանից, թե հայրենիքը ինչպիսի պայմաններում է ապրում։ Միևնույն է, ժողովուրդը պետք է հպարտ լինի մեր պատմական անցյալով, մեր արժեքներով և արժանիքներով։ Իջնում է գիշերն անգութու մթին, և այգը բացվում դառնում մահահոտ,
բայց հրկես հոգիս մորմոքում այս տոտ հավատում է դեռ քո առավոտին։ Սամվել Հունանյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։ Միջազգային լրահոս Credit Europa Bank թուրքական կապիտալով ամենախոշոր բանկը հանվել է վաճառքի Մոսկվայի եւ Անկարայի միջև հարաբերությունների վատարացման եւ Ռուսաստանի տնտեսական լճացման ֆոնին։ Տեղի լրատվամիջոցների տեղեկություններով այդ օրինակին կարող են հետևել թուրքական կապիտալով նաեւ այլ ընկերություններ։ Գնորդի որոնումը սկսվել է հունվարի կեսերին, ասել է բանկային շուկայի աղբյուրը։ Հաղորդում է, որ Credit Europa Bank-ը Ռուսաստանում բիզնեսի ծավալով ամենախոշոր բանկն է թուրքական կապիտալով։ Բանկը Ռուսաստանում աշխատում է 1994 թվականից։ Թուրք-սիրիական սահմանին փախստականների շուրջ ստեղծված իրավիճակը եղել է այն կարևոր թեման, որը քննարկել է Գերմանիայի կանսլեր Անգելա Մերկելը Թուրքիայի ղեկավարության հետ։ Նախորդին Անկարայում նա հանդիպում է ունեցել երկրի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի և վարչապետ Ահմեդ Դավութոգլուի հետ։ Եվրամիության ապօրինի ներգաղթի դեմ պայքարում Թուրքիայից արդյունավետ միջոցներ է ակնկալում, փոխարենը առաջարկելով օգնություն այդ խնդրի լուծման համար։ Անկարայում Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը հանդիպում է ունեցել Թուրքիայի վարչապետ Ահմեդ Դավութոգլուի հետ։ Քննարկվող թեմաների թվում է եղել Սիրիացի ներգաղթյալների թվի աճով պայմանավորված ճգնաժամը։ Հալեփի նահանգի հյուսիսում ծավալված գործողությունները խթանեն հանդիսացել ճգնաժամից դուրս գալու նոր լուծում գտնելու համար։ Եվրամիությունն ու հումանիտար կազմակերպությունները պահանջում են, որպիսի Անկարան բացի իր սահմանները 30,000 սիրիացիների համար, ովքեր հավաքվել են թուրք-սիրիական սահմանի մոտ։ Ինչպես փոխանցում են ԶԼՄ-ները, չնայած այդ պահանջներին, սահմանային հատվածը շարունակում է փակ մնալ։ Անկարան այդ որոշումը բացատրել է իր ունեցած միջոցների սղությամբ։ Մինչ այդ նրանց համար Սիրիայի տարածքում կառուցվում են միայն վրանային ճամբարներ։ Ավելի վաղ Անկարան երաշխավորել էր, որ թուրքական Քիլիսի և սիրիական Բաբ ալ-Սալամի անցակետը բաց կլինի փախստականների համար։ Իրականում սահմանից այն կողմ են թողնում միայն բժշկական օգնության կարիք ունեցողներին։ Համատեղ Մամլո Ասուլիսի ընթացքում կառավարությունների ղեկավարները հանդես են եկել հայտարարությամբ, համաձայն որի իրենք 10 կետից բաղկացած համապարփակ գործողությունների ծրագիր են մշակել, որն իր մեջ ներառում է բանակցությունները Ռուսաստանի հետ Սիրիայում ծավալած գործողությունների վերաբերյալ, ինչպես նաև Գերմանիայի կողմից փախստականներին հումանիտար օգնության դրամադրում ու անցակետային վերահսկողության ուժեղացում։ Հալեպի բնակցության արտագաղթի պատասխանատվությունը Դավութոգլուն եւս մեկ անգամ գցել է Ռուսաստանի վրա, որը օդից աջակցում է սիրիական բանակին։ Իսկ ահա Գերմանիայի կանցլերը շեշտը դրել է ներգաղթյալների ապօրինի ներհոսքի դատարացման ուղված քայլերի անհրաժեշտության վրա։ Փախստականների ներհոսքը դատարացնելու Եվրամիության պահանջներին պատասխան Դավութոգլուն հայտարել է օգնության համար ՆԱՏՕ-ին դիմելու իր մտադրության մասին։ Թուրքիան եւ Գերմանիան պաշտոնապես կդիմեն ՆԱՏՕ-ին օրակարգային քննարկվող հարցերի թվում ներառել նաեւ այն քայլերը, որոնք ՆԱՏՕ-ն կարող է ձեռնարկել Սիրիայից եկող ներգաղթյալների ներհոսքի ճգնաժամի լուծման հարցում։ Մենք հիմնականում կպնդենք սահմանից դուրս Էգեյան ծովի սահմանների եւ ջրային տարածքների դիտարկման ուղված Դաշինքի մոնիտորինգային մեխանիզմների օգտագործման հարցում։ Հիշեցնենք, որ նախորդին Էգեյան ծովում Թուրքիայի ափերի մոտ նավակի շրջվելու հետևանքով 27 փախստականեր մահացել։ Պատահարը տեղի ունեցել Բալիքեսի նահանգի մոտ գտնվող ջրերում։ Ձորի թվում 11 երեխա է եղել, դեռևս 9 մարդ համարվում է անհետ կորած։ Անգելա Մերկելը հասկացրել է, որ ապօրինի ներգաղթի դեմ պայքարում Թուրքիայից արդյունավետ միջոցներ է ակնկալում։ Ոչ միայն Թուրքիայի, այլ նաև մեր բոլորի համար շատ կարևոր է կանգնեցնել ապօրինի ներգաղթը, բայց դրա համար մենք պետք է պատրաստ լինենք ընդունել այդ կարգավիճակի համար հիմքեր ունեցող փախստականների, մասնավորապես սիրիացիներին։ Այնինչ տեղի է ունենում թուրք-սիրիական սահմանին, իսկապես իրական աղետ է։ Այդպիսի պայմաններում բարդ է պատկերացնել խաղաղության բանակցությունների անցկացում և դրա համար էլ անհրաժեշտ է հնարավորինս շուտ վերջ դնել այս իրավիճակին։ Կանցլերը շեշտը դրել են ներգաղթյալների ընդունման բազայի ստեղծման, ինչպես նաև Եվրամիության անդամ երկրներում նրանց աշտար տեղաբաշխման վրա։ Թուրքիայի տարածքով Եվրոպա ուղղվող ներգաղթյալների ներհոսքը կանգնեցնելու դիմաց Եվրամիությունն ավելի վաղ խոստացել էր 3 միլիարդ եվրո տրամադրել Անկարային։ Հայկանուշ Հայրապետյան, Օրագից։ Դուք դիտեցիք Օրագի ստրատվականի հերթական թողարկումը, այժմ առաջարկում եմ ծանոթանալ մարզաշխարհի նորություններին։ Կհանդիպենք։ Շիրակի մարզի թեքվանդոյի հավաքականը նախապատրաստվում է փետրվարի 21-ին մեկնարկելիք Հայաստանի ինտերնացիոնալ ոչի առաջնությանը, ֆեդերացիայի նախագահ Արա Խաչատրյանի ղեկավարությամբ։ Գյումրիում արևելյան այս մարտարվեստը հաստատվել է 1998 թվականին, և այդ ընթացքում արձանագրվել են տեղական ու միջազգային բազմաթիվ հաջողություններ։ Այդուհանդերձ Արա Խաչատրյանը յուրաքանչյուր մրցաշրջանի ավարտից հետո արագորեն մոռանում է նվաճված մեդալներն ու գավաթները, մտածելով լոկ ապագա մրցաշարերի մասին։ Փետրվարի 21-ին Երևանում Հայաստանի
ITF-ի առաջնությունն է, մենք պատրաստում ենք շատ լավ բարձր մակարդակով, որից հետո ամճապես մարդամսին VTF-ի մեծահասակներն է, որը նույնպես պատրաստում ենք ոգևորվությամբ, քանի որ ասեմ VTF-ով մի քիչ ուրիշ է, արդեն տեխնիկական մասը մեծահասակների հետ է կապված, արդեն տեխնիկան բարձր մակարդակի է։ Այս մրցումների պոտենցիալ հաղթողներ են համարվում մարզվող սաներից Վարոս Խաչատրյանը, Վահե Վանցյանը, Ռոբերտ Միքայելյանը, Մարլեն Ասատրյանն ու Կարեն Մկրտչյանը։ Քանի որ բացի ITF ոչից 2012 թվականից զուգընթաց սաները հմտանում են օլիմպիական մարզաձև համարող VTF մրցաձևում, հույս կա, որ հաջորդ 32-րդ ամառային օլիմպիական խաղերի վարկանիշային մրցումների համար պայքարին կարող են միջամտել նաև մարզակառույցի ներկայացուցիչները։ Մարզումներն անցկացնում է մարզային ֆեդերացիայի փոխնախագահ Արթուր Միքայելյանը։ Երկու ոչերից էլ մենք ունենք հավաքական մարզիկներ, որոնք պատրաստվելու են մրցումների։ Եվ ինչպես գիտեք, VTF մարզաձևը համարվում է օլիմպիական մարզաձև։ Մենք ունենք նաև դրան մասնակից շնորհալի երեխաներ։ Արդեն երկար ժամանակ է, ինչ մարզային ֆեդերացիայի նախագահն ու փոխնախագահն ունեն համապատասխանաբար 4-րդ և 3-րդ դան սև գոտի որակավորումը։ Մեր այն հարցին դեռ ժամանակն է կարգերը բարձրացնելու, քննությունների մասին մտածելը, նրանց պատասխաններում նկատվեց նաև վիրավորակ։ Ամենակիչը 7-8-րդ դան, բնականաբար ին որակի վարպետ մասնագետները ներգապային ունեն առնվազն 7-8-րդ դան որակավորում։ Դե բնականաբար դա արդեն գալիս է որոշ դժվարություններից, ոչ թե վարպետությունից, այլ ֆինանսական դժվարություններից։ Ճիշտ է, արդեն երկար ժամանակ եմ 4-րդ, 5-ին անցնելու համար երկար ժամանակ է պետ, ճանաբար, հետո արդեն դա ֆեդերացիայի անձնակազմն է որոշում, թե երբե իմ ժամանակը գալու։ Այս մարտարվեստը կոնտակտային է։ VTF-ում թույլատրվում են հարվածներ մարմնի բոլոր մասերին, բացի ձեռքով դեմքին խփելուց։ Իսկ ինտերնացիոնալ ոչում չի թույլատրվում գոտկատեղից ներքև արվածը։ Բոլոր դեպքերում անգամ մարզումների ընթացքում չեն բացառվում վնասվածքները։ Մշտապես առաջին անհրաժեշտ օգնությունը սաներին ցույց է տալիս մարզական բժշկությամբ զբաղվող Արթուր Միքայելյանը։ Սամվել Աղանյան, Արման Գասպարյան, Օրագից։